Մերիին Անժելայից։ Բարև իմ շատ սիրելի ընկերուհի ջան։ Մերի ջան, ես քեզ շատ եմ կարոտել։ Ուզում եմ, որ դու շուտ-շուտ առողջանաս ու դպրոց վերադառնաս։ Առանց քեզ տխուր է, մեր դասարանի բոլոր երեխաներն էլ կարոտել են քեզ։ Ես քեզ շատ սիրում եմ։ Կարոտել ես դասարանցիներին։ Ամեն օր իրան ինչ-որ բան ուղարկում են, կամ նկար, կամ նամակ։ Դպրոցում ինչ առարկա ես սիրում։ Մաթը։ Ինքը ուզեց մաթեմատիկայի տետրը, ուզեց 10, հələ չէր գրել, 10 գրեց, չէ՞։ Հետո բանը, օրինակներ, տառերը գրեցինք, որոնք որ անցել են, բայց ինքը դեռ չի անցել։ Ինքը սկսեց լրացնել։ Շուտ ապաքինվիր, նոր որ նորից մեզ հետ խաղաս։ Թող Աստված պապիկը միշտ քեզ հետ լինի։ Մենք քեզ շատ սիրում ենք, քո ընկերուհի Հասմիկ Մարի։ Այս ինչ ես նկարել։ Սարերում։ Սարերում։ Թիթեռ։ Սիտորդ։ Այս ինչեր ես գրել կողքերը։ Կ, Մ, Հ, Դ։ Այդ դրանք ի՞նչ ա նշանակում։ Մամայի, պապայի ու իմ աղբերի անունները։ Ուզում եմ, որ բալիկս շատ շուտ առողջանա ու նորից իր հին կյանքին վերադառնա, որ կարողանա դպրոց գնա, կարողանա իր ընկերների հետ խաղա։ Ինքը ասում է, ոտքիս մատոռը միացել է։ Հենց մատոռիկը միանում է, մենք աղոթում ենք, միանգամից անջատվում է, չէ՞ բալե։ Այդ խաբար տվիր, ազիզ ջան։ Դրա Լույս անջատ։